Ողջույն բոլորին, ներողություն եմ խնդրում տևական դադարի համար, քննաշրջանի արդյունքում չէի հասցնում ակտիվություն ցուցաբերել YouTube-ի հարթակում։ Հուսով եմ ամռանը ավելի ակտիվ կլինեմ։ Հիմա շարունակենք մեր շտեմարանային առաջադրանքները, շտեմարան 1, section 3, 158-րդ առաջադրանք։ Mrs. Williams is always beautifully dressed. She wears nice clothes. Տիկին Ուիլյամսը միշտ գեղեցիկ է հագնվում։ Նա կրում է գեղեցիկ զգեստներ. a so, such, such a, so much. Դե իհարկե ընտրում ենք B տարբերակը, քանի որ հետևում է դրան nice clothes-ը, այսինքն թե ածական է և թե հոգնակի թվով դրված գոյական։ Հետևաբար պետք է such լինի, իսկ such a չի կարող լինել, քանի որ գոյական հոգնակի է, այլ ոչ թե եզակի թվով։ She wears such nice clothes. When do you work now? Usually the afternoon. Հիմա դու երբ ես աշխատում? Սովորաբար կեսօրից հետո. Afternoon նշանակում է կեսօրից հետո. For, to, in, on. Հիշեք, C տարբերակը պետք է լինի in the afternoon. Այսինքն սովորաբար ես աշխատում եմ կեսօրից հետո. Usually in the afternoon. What was your impression? The art exhibition. I thought some of the works were uninteresting. Ինչպիսին էր քո տպավորությունը, art exhibition նշանակում է արվեստի ցուցահանդես, արվեստի ցուցահանդեսից։ Ես կարծում եմ, աշխատանքների մի մասը կամ որոշ աշխատանքներ անհետաքրքիր էին. Of, to, with, at. Հիշեք, impression of, այսինքն ինչ-որ մի բանից տպավորությունը. What was your impression of the art exhibition? At the end of the meeting, it became obvious that the question being discussed was than they expected. Հանդիպման ավարտում ակնհայտ դարձավ, որ քննարկվող հարցը քան նրանք ակնկալում էին. Much serious, more seriously, the most serious, much more serious. Դե հիշում եք, չէ, much more-ի կառուցվածք, օրինակ much more beautiful, եթե more beautiful նշանակում էր ավելի գեղեցիկ, much more beautiful նշանակում էր շատ ավելի գեղեցիկ։ Կոնկրետ այս դեպքում much more serious դիտարբերակն ենք ընտրում, այսինքն ակնհայտ դարձավ, որ քննարկվող հարցը շատ ավելի լուրջ էր, քան նրանք ակնկալում էին։ At the end of the meeting, it became obvious that the question being discussed was much more serious than they expected. Sorry, Tom. I have to return. I remember the front door, but I cannot find the key. Կներես, Tom. Ես պետք է վերադառնամ. Ես հիշում եմ մուտքի դուռը, բայց չեմ կարողանում գտնել բանալին. Lock, locking, to lock, to locking. Տեսեք, remember-ի հետ օգտագործում ենք doing-ը, այսինքն հիշել ինչ-որ մի բան անելը։ Կոնկրետ այս դեպքում ես հիշում եմ մուտքի դուռը փակելը, բայց չեմ կարողանում գտնել բանալին. Sorry, Tom. I have to return. I remember locking the door, the front door, but I cannot find the key. My black jeans, dirty. I'll put on something else and we can go out. Իմ սև ջինսը կեղտոտ. Ես ուրիշ այլ բան կհագնեմ և մենք կարող ենք դուրս գալ. Was, is, are, aren't. Տեսեք, ջինսը համարվում է հոգնակի թվով դրված գոյական. Այսինքն պետք է լինի my black jeans are dirty, այսինքն իմ սև ջինսերը կեղտոտ են։ Ես այլ բան կհագնեմ և մենք կարողանանք դուրս գալ։
I don't like stories have unhappy endings. Ես չեմ սիրում պատմություններ, ունեն տխուր վերջաբան. Those, they, which, who. Դե իհարկե սի տարբերակն ենք ընտրում which, այսինքն որոնք. Ես չեմ սիրում պատմություններ, որոնք ունեն տխուր վերջաբաններ. I don't like stories which have unhappy endings. Where are you going? I am going to buy. Ուր ես գնում? Ես գնում եմ գնելու. A bread. Some breads. A loaf of bread. A loaf of breads. Հիշեք, bread-ի դեպքում, հացի դեպքում օգտագործում ենք սի տարբերակը a loaf of bread, այսինքն հացի բոքոն. Ես գնում եմ գնելու հացի բոքոն. I'm going to buy a loaf of bread. The bus service is very good. There is a bus. 10 minutes. Ավտոբուսի ծառայությունը շատ լավն է. Կա ավտոբուս. 10 րոպե. Each, every, all, either. Դե իհարկե բի տարբերակն ենք ընտրում every-ն, այսինքն յուրաքանչյուր 10 րոպեն մեկ կա ավտոբուս. The bus service is very good. There is a bus every 10 minutes. We still live in Texas in a house near I work. Մենք դեռ ապրում ենք Տեխասում, տանը, մոտ, աշխատում եմ. There, where, wherever, here. Ընտրում ենք B տարբերակը where, այսինքն տանը, որը մոտ է այնտեղին, որտեղ աշխատում եմ. We still live in Texas in a house near where I work. He had to work, otherwise he'd have fallen behind the others. Նա պետք է աշխատեր, այլ դեպքում he'd have fallen behind the others նշանակում է նա հետ կընկներ մնացածից. More harder, hardly, hard, the hardest. Տեսեք, սովորաբար հիշում եք, չէ, մագբայի դեպքում, երբ որ բային հաջորդում էր մագբայը կազմվում էր պարզապես ածականին գումարելով li վերջավորությունը. Օրինակ, dress beautifully, հագնվել գեղեցիկ կերպով. Բայց hard-ի դեպքում այդպես չէր, որովհետև hardly բառը նշանակում է հազիվ հազ, իսկ hard նշանակում է տքնաջան. Work hard. Կայուն բառակապակցությունը նշանակում է աշխատել տքնաջան, այսինքն պետք է կոնկրետ այս դեպքում C տարբերակը լինի. He had to work hard, otherwise he'd have fallen behind the others. Նա պետք է տքնաջան աշխատեր, այլ դեպքում նա հետ կընկներ մնացածից. I'd go on foot then travel on that overcrowded bus. Ես ոտքով քան ճամփորդել այդ հիշում եք, չէ, օրինակ sleep նշանակում էր քնել, իսկ oversleep նշանակում էր չափից դուրս քնել. Հիմա overcrowded-ը եթե փորձենք բառացի թարգմանել, կստացվի չափից դուրս ամբողջով լեցուն. Բայց overcrowded թարգմանվում է լեփ լեցուն, այսինքն քան ճամփորդել այդ լեփ լեցուն ավտոբուսով. Rather, like, prefer, love. Ճիշտ տարբերակը A-ն է. I'd rather, այսինքն ես ավելի շուտ ոտքով կգնամ, քան կճամփորդեմ այդ լեփլեցուն ավտոբուսով. I'd rather go on foot than travel on that overcrowded bus. Would you like to eat anything? Nothing. I'll just have... Դուք ցանկանայիք ինչ-որ բան ուտել. Ոչինչ. Ես պարզապես կընտրեմ կամ կվերցնեմ. A cup of coffee, a little of coffee, a coffee cup, a glass of coffee.
Այս թեմայի շուրջ խոսել ենք ամենաառաջին դասերում, երբ ասում ենք cup-ը, որ դեպքում է օգտագործվում, glass-ը, որ դեպքում օրինակ a glass of water, ջրի բաժակ, մի բաժակ ջուր։ Բայց coffee-ի հետ a cup of coffee կամ a cup of tea, tea-ի դեպքում նույնպես։ Այսինքն այդ տարբերակն ենք ընտրում I'll just have a cup of coffee. Ես պարզապես մի գավաթ սուրճ կընտրեմ։ The girl insisted on to an art school, although her parents were against it. Աղջիկը պնդեց արվեստի դպրոց, չնայած նրա ծնողները դեմ էին դրան։ Go, going, to go, to going. Տեսեք, insist on, որը նշանակում է պնդել։ Դրա հետ օգտագործվում է insist on doing. Այսինքն պետք է լինի the girl insisted on going. Այսինքն աղջիկը պնդում էր արվեստի դպրոց գնալուն, չնայած նրա ծնողները դեմ էին դրան։ The girl insisted on going to an art school, although her parents were against it. You look so pale. You'd better see the doctor. He noticed anxiously. Pale նշանակում է գունատ։ Anxiously բառն էլ դե անցել ենք նշանակում է անհանգիստ կերպով։ Դու այնքան գունատ տեսք ունես, ավելի լավ է բժշկի գնաս, նկատեց նա անհանգիստ կերպով։ As soon as possible, so soon as possible, possible soon, soon as possible. Այս կառուցվածքի մասին ևս ամենասկզբի դասերում ենք խոսել։ As soon as possible տարբերակն է ճիշտ, այսինքն այնքան շուտ, որքան հնարավոր է։ Հնարավորինս շուտ։ You look so pale. You'd better see the doctor as soon as possible. He noticed anxiously. Այսինքն դու այնքան գունատ ես, ավելի լավ է բժշկի այցելես այնքան շուտ, որքան հնարավոր է։ Անհանգիստ կերպով նկատեց նա։ The dictation was quite easy. We expected. Dictation նշանակում է թելադրություն։ Թելադրությունը բավականին հեշտ էր։ Մենք սպասում էինք։ More easy that, more easy than, easier than, easy as. Քանի որ easy-ն մեկ վանկանոծածական է, ոչ թե more-ով տարբերակն ենք ընտրում, այլ այն տարբերակը, որտեղ ER-ով ավարտ ունի, այսինքն C տարբերակը easier than, այլ կերպ ասած թելադրությունը բավականին հեշտ էր, ավելի հեշտ, քան մենք ակնկալում էինք։ The dictation was quite easy, easier than we expected. Jim and Susan studied at the same university. The studies arts and Jim studies science. Jim-ն ու Susan-ը սովորում են նույն համալսարանում։ Սովորում է արվեստ և Jim-ը սովորում է գիտություն։ Later, late, latest, later. Տեսեք, այդ տարբերակն ենք օգտագործում the latter, այսինքն վերջինս, այլ կերպ ասած Susan-ի մասին է խոսքը։ Վերջինս սովորում է արվեստ և Jim-ը սովորում է գիտություն։ Jim and Susan study at the same university. The latter studies arts and Jim studies science. She tried to be serious, but she couldn't help. Նա փորձեց լուրջ լինել, բայց չկարողացավ զսպել։ To laugh, laughing, that she laughed, to laughing. Can't help doing նշանակում է չկարողանալ դադարել կամ չկարողանալ զսպել ինչ-որ մի բան անելը։ Կոնկրետ այս դեպքում B տարբերակն ենք ընտրում, այսինքն she couldn't help laughing, նա չկարողացավ զսպել ծիծաղելը։ She tried to be serious, but she couldn't help laughing. Դե ինչ այսօրվա համար այսքանն էի պատրաստել, մի մոռացեք և բաժանորդագրվեք ալիքին, ինչպես նաև սեղմեք զանգակի կոճակը հետագա հոլովակները բաց չթողնելու համար։ Շնորհակալ եմ։